Թումանյանի կենսագրությունը կարծում եմ լավագույն օրինակներից է նրա, թե ինչպես կարող է անհատը իր կյանքով, իր գործունեությամբ անմնացորդ, անսահման նվիրվել սեփական ժողովրդին, իր հայրենիքին, և ինչպես կարող է անհատը իր գործունեությամբ, իր ստեղծագործությամբ ազդել մի ամբողջ ժողովրդի, մի ամբողջ հասարակության աշխարհայացքի ձևավորման վրա. Մարդ, ով արդարացիորեն և արժանիորեն կրում էր ամենայն հայոց բանաստեղծ դիտխոսը, իր ստեղծագործություններում ամփոփելով հայ ժողովրդի ողջ իմաստությունը, խիղճը, հույզերը, ցավերը, ուրախությունը, սերը և անսպառ լավատես հավատը պայծառ ապագայի նկատմամբ։